Հանուն Հոր Եվորդվո Եվոքույն Սրբո Ամեն Գողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր Աստուծո ողքին մեր վրա թողնելա իմաստություն ամենսի Մեծ վախքի քրիստիան գիրագին հասանք քալ գիրագի արդեն զագազարթը եւ անգերու Սուրբ Սադիկ Եգեցին այս գիրագի անունը քրիստիան գոչածը Խորունքի մասներ ունի այս Քրիստիան խոսքը թե Տեր Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ մուտքը կխորհրդանշե, այսինքն շաբաթ հետո Տեր Հիսուս Երուսաղեմ պիտի մտնե եւ ավագ շաբաթը պիտի սկսի եւ հարություն պիտի իրականանա, խաչելություն եւ հարություն։ Այնպես որ եկեցին կուզեմ ասեմ Որպեսզի մենք պատրաստվենք մեր հավատքի այդ ամենեն մեծ թեփկերուն Տեր Հիսուս Քրիստոսի խաչելության եւ հարության քրիստոնեությունը այս երկուքի միջև երկուքի մեջ կամ փոփվի Հետևաբար պետք է մենք պատրաստ լինենք Խնդիրը սա է յանքին մեծ փաներուն եթե չեք պատրաստվիր այնադեն շատ չեք կրնար քնահադել այդ Հիմա կարունը գուկա, մի քանի ձարեր զալգած են արդեն, կարնան պատրաստություն գնեք, ոչ, հողակործը գնե, որովհետև գսպասե, ցանելիքներ ունի, պատվաստելիք ձարեր ունի, հովիվը կպատրաստվի, որովհետև թաշտերը պիտի կանանչի, և իր հոդերը հոն պիտի տանի փամը գա գուկա եւ անոր պատրաստությունը կտեսնան հետեւաբար եկեցի մեզը գսե որ Տեր Հիսուս գուկա գանցնի ծունունդը գուկա գանցնի զադիկը գուկա գանցնի եւ գանցնի բայց եթե տուն չես պատրաստվիր չես կրնար տեսնել չես կրնար վայելել, հետևաբար ստիպված ես պատրաստվելու։ Ուրեմն հավատացյալի կյանքը ամբողջությամբ պատրաստություն է, կպատրաստվինք մենք։ Ինչի կպատրաստվինք։ Այսօր Սուրբ Պատարագ մատուցվեցավ, հետո վարդանանց երգչախումբը Արևակալի արարությունը բազմացայն երկեց եւ փարավորաբես երկեցին շնորհավոր ենք իրենց Թուկալ այդպես տնգվեցակ ցերմումեր վարեցիկ մենք ինչն ելու եկանք հոս հոս աստված թիմավորելու համար եկանք այդպես չէ աներևույթ աստվածը թիմավորելու համար անոր արչեւ ժամանակ անցուցինք մենք աուտեցինք երկեցինք, հոգացինք, քարոզեցինք, մեր նպատակը մեր արարիչին արչևը գենալ է։ Ուրեմն, բոլոր արարողությունները պատրաստություն մնե, մարզանք մնե, իվերջո մենք աստված երես ար երես պիտի տեսնենք, թեման թիման պիտի քանք և պետք է պատրաստ լինենք անոր։ Պետք է վարժվինք այդ ամենեն վերջի բադահելիք բանը։ Երբ որ աշակերտելի սեգը սկսի, արդեն մտած ադենը թե ինքը, թե ծնողները և թե ուսուցիչները կսեն, որ համալսարանի մուտքի քնություն գա։ Երեք տարի, նվազագույն երկու տարի, պետք է այդ մեկ օրվա մեջ, ես օրվա մեջ կատարվելիք այդ քնության կպատրաստվին։ Անոր համար իրենց բոլոր թասերը պատրաստություն է, փրովա է։ Այսինքն պետք է աշակերտը այդ թեփքին նմանությունը գրկնե։ Անոր համար պետք է թեստեր լուծե, աշխատի, քննե ինքսին, որպես այդ մեծ թեփքին հանդիպի։
Uremın havada ciyalı astu zohet hantbelu hamar havada ciyale. Aysor vor çeng desner kaç aysta jargletsne astu nergayutyunu anor arche menk gvarjetsnenk menk mezi ait paravor bahun. Hayç, inçi sela asvaz tima vorel. Padrasten kirabes. Ay sorvan ındırvaz avedarani pajini hedakırkagani avedaranni meç terevız asvaza şunçi meç havadatsiyalnerun uvaz amenen zanır hoskergan. Yev vor havadatsiyalnerun amenen Lav badrastvas nerun. Aitpes garzo nerun. Mateus 23-ին Տեր Հիսուս կսե, «Վայ ցեզի գեղձավոր թբիրներ, Փարիսեցիներ, որ երկինքի թակավորությունը մարդոց առջև գկոցեք, եւ դուք չեք մտներ, եւ մտնողներն ալ չեք թողուր, որ մտնեն»։ Ուրեմն Տեր Հիսուս իր խոսքերը գուղե գեղձավոր թբիրներուն եւ Փարիսեցիներուն. Այսինքն թբիրներ սուրբ քրությունները ընդօրինակողներ էին եւ օրենքները լավակույն կիցողներ էին։ Փարիսեցիները գրոնական գուսակցություն ուներ, փծախնդիր, գադարյալ, հավատացյալ ըլլալու հավակնություն ունեին եւ Տեր Հիսուս իրենց սկսե, որ թուք Ամփոջ սերգյանքը գրոնքի շուրջը գտարնա, գրոնքով լեցունեք, սերպերնեն գրոնքի խոսկեր և պարեր չեն բակսիր, պայցտուք գեղզավոր եք։ Սխալ մգակ սերգյանքին մեջ, որով էդև թուք գենտանի աբրող աստուծո հետ հարապերվիր չեք ուզիր։ Թուք գրոնքի մեջ մնալ գուզեք, գրոնական թեպքիմը մաս կազմել գուզեք։ Այդպես սորվերեք, անոր մեջ հանքիստեք, անոր մեջ շահավորեք, անոր մեջ լավ գսկակտուք ձեզի, բայց գեղձավորեք, բետ եղած կայլերը չեք նետար, պետք է աստուծո հետ ճշմարիտ հանդիպում ունենալ, բոլոր գրոնական շարժումը պետք է աստուծո վրա հիմնվի, հետևաբար անգեղձությունը, այդ մտերմությունը շատ կարևոր է։ Մարգարեմը հերույեն գնայի հովիմը այդպես կաղոթե ծունգնդրերը կմոտենա եդևեն, թե ինչ կսե այս հովիվը, արդյոք աստուծո ինչպես կաղոթե։ Կսե, որ ով դեր աստվածին, քեզի շատ կսիրեմ, չեմ գիտեր քեզի ինչ ունեմ, քու ոչիլները թմակրեմ, քու իմ լավակույն գաթս քեզի դամ, բանիրներս քեզի դամ, ինչպես ծարայեմ, քու մազերդ սանդրեմ, ինչ ունեմ քեզի, եվ արջո մարգարեն չի գրնար թիմանալ, Փարգուտյան կսե, որ ով մարդ կսե, ինչպես կաղոթես, աստված քու ոչխարներդ մեկն է, որ անոր ոչիլները պիտի մաքրես, անոր գատ պիտի դաս, բանիր պիտի դաս, աստված երգին կգլեցնեի, ամեն դեղը քու բանիրիդ պետք ունի աստված։ Եվ մարդը կսկա, որ սխալ ուրացը լալով կհերանա, այ գսե ես ինչպես մեղ գործեցի։ Մարգարեին խոսք մը գուքա եւ գսե, որ ով մարդ գսե, մենք քեզի ուարգեցինք, որպեսզի ուրիշները մարդիկը մեզի մոտեցնես։ Այս բարս հովիվը մեզի համար լավը գուսեր, իր սիրտը մաքուր էր, ինքը ուրիշ բան չէր գիտեր, ինքը փարերը կբացեր, բայց սիրտը շիդակ էր, թուն բարապ տեղանոր սիրտը գոտրեցիր, հիմա քնա, քդիր, անոր սիրտի ար, և սորվեցուր անոր, շիտակ պարերը սորվեցուր։
Hedeva par sireliner, derhisus hoste parisetsineri, sadugitsineri, tıbirneri gıkınnatade, voruvedev irenk ait ange zutyunu çunin. Asuzo arçev genalu hamar, menk mer voroş koram mangutyunneren betke pırgıving, makrıving. Ait mangagan geçvatskı betke unenank asuzo arçev, voruvedev hisusu savyete tuk çektarnar yev aysmanuk nerubes çekıllar, çekınar asuzo arkayutyan mıtner. Gızıyı mı vıra, yerek çıknavorner gan yerer. Ays çıknavorneri, gaoten yev martik gıpıcışkıvin, hıraşner gıbadahi, ayt şirçani yeviskobosu, inzibes, gısevor artyok asong inç havatkunin, şidak havatkı sorvetsinen, ays hıraşkneri inç bes kıskınen, Navak mı garne yev gılzı gertan, ays yerek çıknavoru gıtimavoren, gergirbaken yebiskobosin arçe, gınıstin gızırutsen, yebiskobosu gınayı vor, ason krel gartal çikitso, barz martik neren, kısa vor, tuk gaotek yev hraşner gılla yeğer, kısa vor çen gider, mezme avot güzen, men kal gaotenk, Martik bir pıcışkıvin, hıraşkiner gılla. Lavgısı, yebiskobosu, avota zadeni inç avot gınek, vor avot gınek. Kusen vor, menk avot çen gider, menk krel gartal al çen gider, menk sabeska avotenk, miyan giden kor asfaz yer ortutuyune, kusen vor ov der, menk yerekenk, tunal yerekes, boğur memezi. Yepiskobosu gışışmı, kısa vol, inçisele, tüm gerek esmek al gereken, kısa aytbes ağut yıllar. E inç bir dilnen, sizi kısa haymer sorvetsin. Asiga mer deri sorvetsin. Şat kurak, kurakhanan, yev kıskısı haymer sorvetsin. Pais kuluhu irent çarner, şat tıjvar garne. İv erço, yerek jamen, ay smartoz, haymer sorvetsin. Yev yebiskobosnal koh kohunak sirdov navak gınısti yev yet gıtarna vor ays barz havadatsyanlerun kone pamı sorvet uzası. Uremın mışuş giçine kiç mı samaken heratsadze çayner gınısı sırpazan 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 gıtarna tebi gızı gomu Yerek urvagan, çurin vıra, vazel olgukan. Hucab o matnıvaz, kısem vur, sırpazan, ağotki verçavurtunu mortsank. İnçer ağotki verçavurtunu. Sırpazanı kısem vur, ser ağotk ne şidagı, ser kitsaz vürek. Şidagı ayda. Uremın, gronki asvazapan, Magistros gırnak ıllal, gırnak samosnere ankir sorvil, gırnak asvazapanagan hırtin hıntirnere imanal yev kapar unenal, gırnak kirker kırel asvazapan tiyanmasin, patiyete ait angezutyunu yev ait ulagi modetsumu çunik astutsu, barabe boruvedev çi hasnır. Betge ait ammiçaganutyunu, ait mıdermutyunu, betke menk unenank. Vay çesi gerzavor tıbirner u parisetsiner, vor, vor pevayrinerun duneri gudek, yem martots yerevnalu hamar ağotkı gergın sınek. Anur hamar aveli tadabardutyun bidi ıntunik. Vay çesi gerzavor tıbirner ye parisetsiner, Vor zov utsamak gıbıdıdik megı nora havat ınelu hamar. U yerb ılla zaniga sezme yergu ankam aveli keheni vorti gınek. Uremın derhisus kısa vor tu kısa mekoki yevız havatki perelu hamar.
Ammenin çıkınek, edo aniga havadatsyal gıtarna, paç sesme aveli keheni vorti gıtarna. Boru ve devtuk, şidak çek var bir. Şidak var veru hamar, martı, minçe voroş darik, minçe voroş yamanak, kıskoğutyan bet, meç betgirlay, peçin. Aysinkın yep or yerahan gımetsna, zinoğunerun açgeri anor vıraya. Kıbrosin meç, usici açgeri anor vıraya. Uremın şarunak uşatutyan yentagaya, yev şarunak çahkude. Mer polor mangutyunu morsan, bayts mer mangutyunu şarunak çahkudelo, ait sıkale, an sıkale, asigabetke ınes, selovansam. Borodev uriş çampa çıga. Yev menk yep or manugen şat paneri gınenk borovede meziti doğga. Menk poloruz kınutyun neru aden kopya kaşel siretsink. Ambenen haceri paner. Aysinkin devmi gıkres, hedo hunden harsuyun badaskan gıkres. Bayts, onda aç mı ga? Ուսիչ մը գա, այդ ուսիչի բաճարով չենք ներանի գա, որովհետև գրնանք զերո ստանա։ Ուրեմն, հավատացյալի համար մինչև որոշ ժամանակ Աստուծո աչքը պետք է, այսինքն մարդը պետք է ըսկա, որ Աստված մը գա և Աստված կհետևի, ներսեն կտեսնե ամեն ինչը, և կփարգանա, իր մատը կշարժի։ Ուրեմն հավատացյալի խիճը մինչև որ հասուննա պետք է այդ ըսկա Աստուծո ներկայությունը։ Ուրեմն այս փարիսեցիներ եւ թբիրները այնքան սպառված են Աստուծո հետ, որ այլևս իրենց համար Աստուծո այդ աչքը, այս թադաբարդող աչքը իրենց հոգի չէ, իրենք սխալ դրնան կործել, բայց Աստված չկա արդեն։ Հիշեցեք քրախտի մեջ Աթամ Եվային հետ Աստված երեգոները գկալեր եւ գխոսեր։ Այնքան վարժված էին Աստուծո հետ, որ ասին, որ քիչ մնալ սատանայի հետ խոսինք, քիչ մնալ օծին հետ խոսինք։ Երբ որ Երուսաղեմ կացի ես, երեք տարի մնացի, գիտեք Երուսաղեմը մեր ամենեն սրբություն սրբոց վայրերն են, դեր Հիսուս Քրիստոսի ապրած տեղերն են, ուխտավոր գլակ։ Հոնդե ամեն քար ցեզի կխոսի, ամեն դեպ պատմություն ունի, բայց եթե երթակ և 15 օր մնակ, եթե 15 օրեն ավելի մնակ, ես 3 տարի մնացի, հետո այդ բոլոր քարերը նորմալ կդառնան ցեզ։ Եվ այդ ամենեն սուրբ տեղերը Քրիստոսի քերիզմանն արչև եկեղեցականները իրար հետ կկրվին, իրարու քլուխը կպատրեն։ Ինչու վարժված են։ Հիմա Հիսուսին ըսածները ճշմարիտ չէ, գեղձավոր թբիրներ և փարիսեցիներ, որովհետև անիգա ընելու համար եկեղեցական մը կամ հավատացյալ ժողովուրդ մը Քրիստոսի առջև ուրիշ քրիստոնյան եթե գծեցե, ուրեմն իրենք այլևս Աստուծո այդ թիդող աչքը չունին, այլևս Աստված անոնց մատ չի շարժեր, կամ կշարժե, կսեմ, որ չկա այդպիսի պամմը։ Հավատքի ամենեն կարևոր այդ ֆունկցիոն են ցած իջած են, հավատքի ամենեն մեծ ֆունկցիոնը Աստված մեր առջևը ներկա ունենալն է, մեր աղոտքի հաջողությունն ալ անգե է։ Երբ որ Աստուծո ներկայությունը աչքի փախավ, քու դունիտ ճաշին քնած, քու բարեկամիտ քնած միտքդ, քու գրիվներուդ հետ կմտածես, այնադեն այլևս չես կրնար Աստուծո առջև գնալ։ Վրիպեցավ, աղոտքդ վրիպեցավ։ Հետևաբար մեր հավատացյալի կյանքն ալ, երբ որ Աստված մեր մտաթաշտեն կգործունցնենք, այնադեն կցախողի։ Երբ որ մենք Աստված միշտ մեր արչևը ունինք, այնադեն աբահով կետնի վրայա կգտնվինք։
İnç vorguba hemesi asuzon ergayutyan ait şidage menk yerekenk tunal yerekes voğurmemesi. Asiga ınelov asuzo arçevgı genan şidak ağutke. Paç naregatsiya ağut nergises arans haskınalı, haskınalı yev kusirdit uriş degerne okutçuga. Borunev ağut kçe merkorzı, şiyerk şaragan çe asuzo het ıllalne, asuzo arçev ıllalne, ayse garevor. Asiga gorsun tutsir, hammen hiç gorsun tutsir. Ays luiseru hamar, ammenen garevor panı inçe, elektraganutunu asor meçimutne. Ay teli deyemi yete gıdrıvi, luisu bidi çıka asor. Okut inç, miyayın zart ıllal olgımına. Hede vapar mer havat kı zart kırna ıllal. Yev, Hisus kuzevor mer havat kı zart çılla. Mer havat kı asuzu hetçi şımarit hara perutun ıllal yev asor amar albet gemek badrastı vink, badrast ıllal. Yev, mer polor gronagan şarjumları astuzo hantıbelu anor het miyanalu varjutyan verazvi. Mer ammen ararkin meç, menk mezi harsınenk, kima yes urem. Marminov asuzo arçevem, paç yes miyayn marmin çem, mitkem naev, mitkov asuzo arçevem. Yes miyayn mitk çem, yes ıskatsumem naev, yes hokiyem, ıskatsumov yev hokiyov asuzo arçevem. Որովհետև հրամանը հստակ է, քու դեր աստվածդ, քու ամբողջ սիրտով, ամբողջ հոգիով, ամբողջ մտքով պիտի սիրես, ամբողջությամբ ներկա պիտի ըլլաս Աստծո և պատրաստությունդ ստայնում պետք է ըլլա։ Ուրեմն, սիրելիներ, Քալուսյան գիրակի, այն է, որ մեր հավատքի կարևոր դեպքերը պիտի իրականանա, մենք տոնի ցևով պիտի տոնենք այդ բոլորը, Բայց պատրաստ ես, Քրիստոսի քալուստը թիմավորելու պատրաստ ես, այո, այս բոլորը պետք է մենք մտածենք։